Սիրահարվածները բոլորին, այսօր փետրվարի 20-ն է, լուսնային 12-րդ օրը, որը սկսվում է ժամը 13:19-ից մինչև փետրվարի 21-ը, ժամը 14:36-ը։ Այսօրվա գույներն են կանաչը, կապույտը և դեղինը, իսկ քարերը ամեթիստը, լապիս, լազուրին և մարջանը։ Օրվա խորհրդանիշը նաև նշանակում է սիրտը, սերը, իսկ օրվա կարգախոսը պետք է լինեք թեթև ամեն ինչում։ Օրվա խորհրդանիշը նաև գավաթն է։ Այսօր ամեն պարագայում պետք է զսպեք ձեր էմոցիաները և կրքերը, խուսափեք վեճերից և վերահսկեք ձեր մտքերը, եղեք ընկերասեր և սիրալիր բոլորի հետ։ Այսօր աղոթքի օրն է, Աստծո հանդեպ սիրո օրը։ Անկեղծ աղոթքները ոչ միայն կլսվեն, այլ նաև կկատարվեն։ Նվեր տվեք, աշխատեք ուրախություն և հույս սերմանել մարդկանց սրտերում։ Ոմանք կարոտ կզգան։ Այսօրն իր մեջ պարունակում է զգացմունքներ, հարգանք և անկեղծություն։ Խնդրեք և ձեզ ամեն ինչ կտրվի։ Ձեր ներսումի պահեք, չարություն և վրդովմունք, նաև միլացեք։ Մարդիկ, ովքեր հոգեպես զարգացած չեն, կսկսեն քննադատել բոլորին։ Ըստ իրենց, ամեն ինչ չէ, որ իրենց համապատասխանում է, և կգան այն եզրակացության, որ մարդիկ պարզապես արժանի չեն իրենց սիրում։ Պետք է հասկանալ, որ իդեալական սերը պետք է պահպանել, դա հենց այնպես չի տրվում։ Բարեգործություն արեք, օգնեք ձեր հարևաններին և ովքեր օգնության կարիք ունեն։ Եղեք անկեղծ այսօր և իհարկե շատ բարի։ Մի նախանձեք ուրիշներին, դուք ունեք ձեր կյանքը և ձեր սեփական ուղիներն այս կյանքում։ Եղեք երջանիկ նրանով, ինչ ունեք, և ոչ մի դեպքում մի դրսևորեք զայրույթ և ատելություն։ Պարգևեք ուրախություն մարդկանց։ Եվ հասկացեք, որ հարկավոր չէ խաղալ սոցիալական դերեր։ Դրանք ընդամենը խաղ են և դիմակ, միայն պետք է հանել և ապրել ավելի հանգիստ։ Եվ այդ ժամանակ ձեր կյանքը կլցվի լույսով և սիրով։ Եթե այս լուսնային օրը կարողանաք պահպանել այդ խաղաղ, հանգիստ, երանելի վիճակը, ապա դուք անսպասելի երջանկություն կգտնեք։ Օրվա ընթացքում սահմանափակեք ձեր սնունդը, ավելի շատ հեղուկ օգտագործեք, ինչպես նաև կարող եք զբաղվել սպորտով, բայց ձեզ շատ մի ծանրաբեռնեք։ Սիրտն ու նյարդերն այսօր շատ խոցելի են։ Հղիություն 12-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխաները կամ դժգոհ են լինում, կամ մշտապես անցնում են փորձությունների միջով, որոնք իրենց բաժին է հասնում և դրանով են մաքրվում։ Այս երեխաները ուժեղ ինտուիցիա կունենան, նրանք կարող են բուժիչ կարողություններ ունենալ։ Եթե որոշել եք այսօր հղիանալ, ապա ոչ մի դեպքում մի արտասվեք։ Իսկ 12-րդ լուսնային օրը ծնվում են մարդիկ, որոնց հոգին ուղված է մարդկանց օգնելուն։ Նրանք ողորմած են, խաղաղասեր, ամաչկոտ և հմայիչ։ Այսօր ծնված մարդը միշտ պատրաստ է օգնել, կարեկցանք ցուցաբերել։ Նա կոնֆլիկտային չէ, հազվադեպ է վատը լինում, ամեն խնդիր փորձում է լուծել խաղաղ ճանապարով։ Շփվում է տիեզերական ուժի հետ և ստանում է իմաստություն։ Նրանք կարողանում են բուժել մարդկանց իրենց էներգիայով։ 12-րդ լուսնային օրը ծնված մարդու կոչումը դա ուրիշների տառապանքը թեթևացնելն է։ Այսօր շատ ալկոհոլը, ինչպես նաև նիկոտինը, անուղելի վնաս կհասցնեն ձեր օրգանիզմին։ Այսօրը նաև հակացուցված է ձու և ձուկ ուտել։ Սանրվածք, եթե այսօր չկտրեք ձեր մազերը, իրենք դեռ երկար կմնան այդ տեսքին։ Եթե ցանկանում եք առողջություն և շատ էներգիա ունենալ, կարող եք մի փոքր կտրել, բայց առավոտյան։ Օգտագործեք վիտամին Ե ցանկացած քսուկների մեջ։ Եղունգներն աշխատեք այսօր չկտրել, կարող եք միայն խնամել և լակ քսել։ Այսօր բարենպաստ է բնական նյութերով ներկելու համար։ Որքան օրիգինալ է այսօրվա սանրվածք, այնքան ավելի հավանական է հաջողության հասնել բիզնեսում և անձնական կյանքում։ Կարող են հաջողության հասնել դիզայներները, նկարիչները և ոճաբանները։ Լավոր չէ որևէ ձեռնարկումների համար, բացառությամբ բժշկական ոլորտը։ 12-րդ լուսնային օրը սկսված բուժման կուրսը սովորաբար հաջող է լինում։ Նշանակալից իրադարձությունների համար այդքան էլ բարենպաստ չէ։ Բարենպաստ է բարեգործական կազմակերպությունների գրանցման, բարեգործական համերգների և վճարների համար։
12-րդ լուսնային օրը դուք կարող եք հանդիպել ձեր իդեալական սիրուն, որի հետ հանդիպելով դուք կգտնեք նաև ձեր կյանքի իմաստը։ Ինչպես ասում են, ապրիր սիրելու համար եւ սիրիր ապրելու համար։ Հրաշալի ապագա է սպասվում լուսնային 12-րդ օրը գրանցված ամուսնական զույգերին։ Իհարկե, եթե սիրո հիման վրա է։ Եթե անգամ ամուսիններից մեկը մահանա, մյուսը երբեք կրկին անգամ չի ամուսնանա։ Իրենց մասին է այս խոսքը։ Նրանք ապրեցին երջանիկ եւ մահացան նույն օրը։ Եթե որևէ մեկին վիրավորել եք, ապա այսօրը հարմար օր է ներողություն խնդրելու համար։ Ձեզ անպայման կներեն։ Նաև դուք ինքներդ անկեղծորեն եւ ձեր սրտի խորքից պետք է ներեք ուրիշներին։ Եթե դա ձեզ հաջողվի, ապա դուք էլ կզգաք, թե որքան թեթևացաք, որ դա իրոք խանգարում է ձեզ ապրել։ Ովքեր հավատում են էզոտերիզմին, ապա այսօրվա կոտրված սպասքը եւ թափված հեղուկը տառապանք եւ միայնության նշաններ են։ Եվ ցույց է տալիս, որ այն ճանապարհը, որով գնում եք, դա սխալ է։ 12-րդ լուսնային օրը ավելի շատ տեսնում ենք մարգարեական երազներ։ Պարզապես պետք է կարողանանք հասկանալ դրանք։ Դրանք գրեթե բոլորը կատարվում են ընդ որում 7-րդ օրը։ Այգեգործության համար այսօր կարող եք բույսեր ցանել եւ տնկել։ Իսկ փոխվա պատվաստումներ չի կարելի։ Լուսնային 12-րդ օրը նպաստավոր չէ նոր սկզբների եւ կյանքի կարեւոր հարցերը լուծելու համար։ Հավանաբար կնկատեք, որ ձեր պլաններն անսպասելիորեն խաթարվում են։ Գործընկերները ձեզ հուսահատեցնում են, իսկ նոր նախագծերը դժվարությամբ են զարգանում, իսկ արդյունքները հուսադրող չեն։ Այս օրը ցանկացած աշխատանք ամենայն հավանականությամբ չի բերի սպասված հաջողությունը։ Դրա համար հնարավորության դեպքում աշխատեք չստանձնել նոր գործեր եւ հանձնարարություններ։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ընտանիքի հետ շփվեք, շատ շփվեք։ Սովորական գործեր արեք, նախագծերը ավարտեք, թեթև տնային գործերով զբաղվեք եւ կարող եք կազմակերպել արձակուրդներ կամ երեկույթներ։ Ինչից պետք է խուսափեք։ Շփվեք դժվար թեմաների շուրջ, պլանավորեք լուրջ բաներ, չափիչատուտեք եւ իհարկե պարտք տալ եւս չի կարելի։ Այսօրը շատ հեշտությամբ կարող եք ազատվել նախկին սխալների բեռից եւ իհարկե մանկության տравմաներից, քանի որ լուսինը գտնվում է խեցգետի նշանում։ Այսօրվա բացասական կողմը միայն նա է, որ միայնակը անհաջողությունները կարող են վախ առաջացնել մարդու մոտ, նախքան որևէ որոշում կայացնելը։ Եվ հնարավոր է, որ մարդը կորցնի հավատը իր հանդեպ։ Եվ իհարկե երեքշաբթի օրը, երեքշաբթի օրը դա Մարսի օրն է, շաբաթվա շատ ամենաակտիվ օրերին օրն է իհարկե, եւ մարդը կարող է ուժ զգալ պայքարելու եւ հին ծրագրեր իրականացնելու, ավելի համարձակ դառնալու եւ դժվարին իրավիճակում ճիշտ որոշում կայացնելու համար։ Երեքշաբթի օրվա բոլոր իրադարձություններն ուղղակիորեն կապված են Մարսի հետ։ Այս մոլորակի ազդեցության տակ մարդիկ ավելի հստակ են դառնում, հստակ են լինում նաև զգացմունքները եւ ի հայտ են գալիս շատ նոր գաղափարներ։ Մարսը, ինչպես գիտենք, դա տղամարդկային սկզբունքն է, եւ նա օրվա ընթացքում մարդկանց հորդորում է բոլոր իրադարձությունները եւ որպեսի ավելի աշխուժ լինեն եւ խրախուսում է յուրաքանչյուր մարդու դառնալ ավելի նախաձեռնող եւ վճռական։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։